ինչ հա կատարվում կնոջս հետ։ Աչքին թիթեռներ են երևում։ Հետո էլ տղայիս մեղադրում էր իրեն սպանելու փորձի մեջ։ Հաստատ հատուկ են այնպեսի բաններ արգել, որ տեսիլքներ ունենա։ Ու դրանից հետո արդեն ասած ոչ մի խոսքը լուրջ չընդունեմ։ Չէ, ես չեմ հավատում ականջներիս։ Ու դու դրա մասին այդպես հանգիստ ես խոսում։ Մաման իրականության զգացողությունը կորցրել է։ Այն ինչ ասում է, այն ինչ տեսնում է, իրան ուղղակի թվում է։ Անցած անգամ են երկար մազերով աղջիկը, որ ասել էր, ես եմ իրեն ուղարկել։ Հիշում ես, դեմքը կարող ես նկարագրել։ Հա, բայց անցած անգամ մի փոքր սխալ ասացի, դե ոչ թե ասել էր, այլ ցույց էր տվել։ Այսինքն։ Ուրեմն, ի՞նչ է ստացվում այն ամբողջ ընթացքում, որ ես գալիս էի քո մոտ։ Նաև գալիս էր Մարատը ու երկուսով ինձ խաբում էիք։ Հա։